հրամանատար ասում է պիտի իրար հետ ապրեն խաղաղություն։ Կները գուխը պատոմնատարի։ Տեսնենք, որոտան ոնց գնանք բարև ձեզ, որոտան։ Որոտան գնենք ճամփո պիտի իշի։ Են ներքևի ճամփո։ Ահ, են, են, են։ Այս ասֆալտը երբ են գցել, մի հինգ ամիս չկարեկանք։ Այս ասֆալտը հեզա նաև որ են ուզում հազնել, այս ապելամցի են սկսել։ Բայց նոր են սկսել ասֆալտը լցնելը։ Սկսել են։ Այդ վերջացել են, հենա այս ապրիլին սկսել են հողային գործ ասֆալտալները վերջացել։ Իսկ խոտը քանի բնակիչ ունի։ Ես խոտը բնակիչ ունի չեմ 850։ Մի 160 այն չքանել երևի գուցե եւ ավել աշակերտ կա դրած։ Այս կոմը չեն հասել, չէ՞, ադրբեջանցիները։ Չէ, ստե չէ, որ բայց սահմանակից են էլի ներքև։ Ողի է սահմանակից։ Իսկ որոտանը քանի բնակիչ կա։ Որոտանը էլ չգիտեմ։ Հա, հիմա կգնանք Սուրենի, Սուրեննա, չէ՞։ Հա։ Ոնց, ոնց հա տրամադրությունը ձեր։ Ես պայմաններ որտես մեզ ինչ տրամադրություն։ Ճամպիկը փակած։ Եկանցան տեղ, ոնց եկան, ո՞ն բերել, ո՞ կվել։ Կարա՞ք ապրեք ադրբեջանցների հետ։ Ո՞ւմ է։ Չկի եղբոր, եղբոր հետ չի ապրում։ Երագույն հրամանատարը ասում է պետք է իրար հետ ապրենք խաղաղություն։ Կները գուխը պատոմնատարի։ Երբեք չի։ Դա ասում է բոլոր սյունեցները համաձայն են։ Ճանապարհի Սիսիանի դարպասների մոտ մի մարդու տեսանք, բան էր վաճառվում ծարիծառում։ Ասում է ես երազում եմ, որ սովետը հետ գա։ Սովետը գա չնշանակ որ ասում բիդացիների հետ ապրեն։ Բա ինչ ա նշանակում, իրանք էտ են ասում։ Դե չէ, ոնց կարող, մարդ իրեն գերեզմանակարը տեսնել էտ էլ գնա, ադրբեջանց չոտ սեղանիստի տա։ Դա բացարելիս։ Դուք բնիկ տեղացի էք։ Այ, չէ, չէ, չէ։ Ու այն ժամանակ ապրել է ուց։ Դե այն ժամանակ էլ մենք չեն էր։ Ստա ադրբեջանցիներ չեն էր։ Մանուատ գորիսի շուրջանում ադրբեջանցիներ։ Բա ինչ են իրանք գորիսի համար գորիս են ասում։ Դե գորիսը խափանը կապան ասում են քեֆան։ Մեր նա եղել ասում են։ Դե գորիսը դա բարբարով է գորիսը։ Մեր դեմ են են օգտագործում, մեր բարբարը մեր դեմ։ Մեկ հա, մեկ մեր բարբարը, դա երջ չէ։ Ոնց հա ձեր անունը, ես Նարմեկ եմ։ Մամիկոն։ Մամիկոն ջան, ես լրագրող Նարմեկ Կիրակոսյանն եմ։ Հա, ես իմաց։ Սա ինձ ճանաչում եմ բաչի մոտ դեմքով, բայց ես այդքան էլ ճանաչված չեմ։ Մի բան խնդրեմ, ուղղակի ասեք, եթե պարտադրված խաղաղությունը նկատի ունեն մեր Գորիսի տարածքը եւ Սյունիքը տալը, ի՞նչ կանեք դուք որպես քաղաքացի։ Սյունը եթե կենթարկվեք, կմնա գյուղում, թե ի՞նչ։ Այսինքն ժողովուրդը ո՞րն է, թե մենք պետությունի թրթերն ենք, չկարողացանք։ Ղեկավարությունը եթե ժողովուրդ են անում այդ պաշտպանությունը, պիտի պաշտպանեն, որոնց դուք կարծում եք մեր ներկայիս վարչապետը պաշտպանության կկանի ձեզ ժողովրդին, եթե նա ասում է։ Չէ, նա եթե հայիկ էլ ա, թուրքի կրել ա, ծերեզ գոտը գարդի, նա ինչ որոս մանրան էլ ընդուրանք։ Հառա ժողովրդ է կարծիքը, որ գնացել է պայմանագիր, որ կարծիքը ծրել է, որ է մանդ։ Նա հիմա ինքը երեկ էլ նորից ելույթ ունեցավ, ասեց, որ այդ գրունտային ճանապարհն է բան արել։ Մեզ հաստո։ Մեկ ապ խաղաղության ենք գնալու։ Այդ ճանապարհը տաթագեցի շնորհության ժամանակ աշխատելիս էր եղել նորմալ ասված։ Ես վերջ չտարիների ամուսատությանը մատրել չացել, քան ճորնա, քան դեմրի տենց։ Ես ես ձեր մեկյաները հասում ենք ու լացել, իսկ ասել ժիպիլի բարդ ես մեկյաները չորդ, մի կերպ պատահելու հիմա մեծ մեքենաներ չեն կա։ Չեն, բավարոտը չեն կա, բավարոտները չեն կա։ Այսինքն, sense թե նա ձեր ճանապարհը չի կարա չբացվի, պիտի պատահի բաց։ Կամ է Տաթևինը սարքեն, բայց ո՞նց։ Որ սարքեն բավարոտները, այնտեղ լայնացումը շատ դժվար է տեղակետ։ Հենց էտա տեղանքի սատանի կամուրջից բանից։ Սատարայի կամուրջը Բարսելոնա միջևը։ Չի կարող։ Այնտեղ տեղ չունեն լայնացումը, որտեղ բավարոտները լայնացել են։ Դեն նոր սարքեր չան ճոպանով ես արկեցին ճոպանով ավել ճոպանով ես արկեցին ճոպանով ես արկեցին։ Ես Տաթևի ժողովրդի հետ էի խոսում, այնքան ոգևորված էի դեռևս մեկ երկու տարի առաջ, որ վարչապետ ա դարել,
ժող վարչապետը այն ֆոնի վրա, որ Սերժ Սարգսյանից գող է։ Ղանունը ջնջել եմ, եթե մի 10 անգամ էլ ընտրեն եմ ջնջել։ Ես Նիկոլայ Զարթ։ Ինչ էր ասածը, հիմա ձեր գյուղացիները։ Մի գյուղաց շատ է դումել։ Ձեզ շատ շնորհակալ եմ, ուժ ու եռանդ ձեզ։ Ահա, հետաքրքիր զրուցակից տեսանք, ճանաչեց, պարզվում է ինձ ճանաչում են։ Շատ համեստորեն ես մտածում եմ, որ ինձ ոչ մեկ չի ճանաչում։